մեքենա, ստուդիու։ Այո, ինչպես կասեր մեր Բեղլու բարեկամը, մաշինա, ստուդիու։ Ինչ Lexus եք առա, Արո ջան։ GX, բա։ Հա, sorry, ուրեմն նայ։ Տնորեն, էլի, տնորեն։ Նոր Սուրմալիի բակում մեգա անակնկալ, լավ։ 3 3 2 1 0 գնացինք։ Բարև ձեզ, հարգելիներս, իմ եզդի բարեկամներ, բարով եք հավաքվել, ներս մեծ ախպեր։ Դու շատ լավ պապի ես։ Ես էլ կուզեի քո նման պապի ունենայի։ Հիմա քո կարևոր նվերը դու ստանում ես տատիկի ու պապիկի անունից։ Ախպեր, ռոքը լնռո, ախպեր։ Բարեկամներ, հարգանքներս, իմ շատ սիրելի հայրենակիցներ, աշխարհի տարբեր ծայրերից մեզ նայող, մենք հիմա գտնվում ենք Արմավիրի մարզում եւ գնում ենք Նոր Սուրմալու ռեստորանային համալիր, որտեղ ես ձեզ մի անգամից ասեմ, որ մեգա անակնկալ ունենք, վերադարձել է մեր զինվոր Անուշ աղբերը եւ նրան պետք է անակնկալ անենք, ասենք բարով ես եկել, որից հետո նվիրենք նրան իր մեքենան։ Մեքենա, ստուդիու։ Այո, ինչպես կասեր մեր Բեղլու բարեկամը, մաշինա, ստուդիու։ Դուք կտեսնեք այդ պահերը, հաստատ խոսք եմ տալիս։ Հա? Յակուբովիչը, էլի։ Դե Բեղլուն։ Այսքան էլ ճիշտ Յակուբովիչի անունը տվեցինք, միացավ Շարլը եւ ուզեց երգի, ասեցինք սպասի բարեկամ, YouTube-ը տես բաներ չի սիրում։ Կարող է մեր վիդեոն բլոկահարի։ Ընկերներ, հաշված րոպեներ հետո հասնելու ենք Սուրմալու, որտեղ արդեն մեզ սպասում են զինվորի հարազատները եւ նրանք որոշել են շատ գեղեցիկ անակնկալ անեն, հետեւաբար մենք էլ այդ անակնկալի Անուշ աղբեր մենք հասնում ենք, երևի մի 10 րոպե ձեր մոտ եմ, հա, զանգեց։ Բարեկամ, ջան աղբերս, ես է քո մասին էի խոսում, զանգել ես աղբեր, զանգել ես։ Օ, չէ, задний лучше։ Յանի ստեղ կլի, հովոզ դզի որ նստի։ Դե տորթանոցա նստի ոչինչ, հազար բարին Անուշ աղբեր, ոնց ես։ Էտա Lexus-ը բերենք, ինչ Lexus եք առա, Արո ջան։ GX, բա աղբեր, դզեց։ Ինչ ա անելու է GX-ով։ Ինչ գույն ա։ Սպիտակ։ Սպիտակ, արա ուժեղ ա, լուրջ ա, բա լսի կա սա։ Հա ոչինչ, է Կամազի մոտ կեթանք, հեսա կվերցենք կգանք, ինչքան հեռու ուզում ա ալի, իրար հետ ենք եթում, որ սիրուն էլի նկարենք, սա ֆիքսենք, աղբեր, էս ինչ խառը երթևեկություն սկսավ։ Շնորհակալություն հայտնենք մեզ զիջող Անուշ աղբորը։ Էս տարածք եմ մտնում, հա։ Մեկ քիչ գիտեմ, որ տրապարետը Հա։ բետոն ավազ։ Մեր Lexus-ը ընդե ա մի խոսքով։ GX եք առել, աղբեր։ Բոլորի երազանքը, աղբեր։ GX Lexus-ը, ահա, սպասում է մեզ ընկերներ։ Եվ մենք հիմա GX-ը փոշեպատեցինք, որովհետև առանց փոշի GX-ը ում ա պետք։ Առանց դե նստի քշի գանք հետևից, աղբեր, եթանք ընդեր դիրքավորենք ավտոն, մտնենք ներս։ Գիտես ոնց եմ ուզում, քո ասելուց հետո եմ ուզում իմ իրանք իմանան։ Աղբեր, որ զալում եք, ձախի թե աջի։ Ձախ։ Ձախ են, թազեն։ Վերև, հա, երկրորդ հարկը։ Հա, լսի։ Դե արի ավտոն տանենք ընդե, դիրքավորենք, որ հասկանք որտեղ ենք կայնցնում ու սկսենք պրոցեսը, լավ։ Դե իջի նստի ելանք։ Մոտ դա չէ բալինքը։ Հիմա Արոն նստում է իր աղբոր GX-ը։ Ես բոլոր մեր զինվորներին մաղթում եմ, որ գան, վերադառնան ծառայությունից եւ այսպես լավ նվերներ ունենան, մեր հերոսները արժանի են, ընդ որում եզդի բարեկամներն են, ովքեր մեզ դարերով մեր կողքին են եղել, մեզ հետ են եղել դժվար ու ուրախ պահերին, կռվի պահին, խաղաղության պահին միշտ իրար կողք կողքի ենք եղել եւ ես կրկնակի ուրախ եմ, որ մեր եզդի բարեկամները կարողացել են իրենց զինվորին նման լավ ճոխ նվեր առնեն։ 7-7 ՊՔ 797 պայքար էլի ընկերներ։ ՊՔ։ Օ, բարեկամներ, զիջողաբար տրամադրվեք, Lexus-ն ու Porsche-ն են մտնում ճանապարհահատված, գնում ենք հիմա դիրքավորվելու, այս չքնաղ Lexus-ը շուտով կուրախացնի մի Անուշ աղբոր, ով չի էլ պատկերացնում, որ այն Lexus են առել V8 4.7 մոտոր 300 քանի ձիաուժ։ Հզորություն։ Քաշենք, մտնենք պարկինգ, բայց այնպես պետք է ծրագրավորենք, որ մարդիկ չլեն կայնեն ճամփի մեջտեղ, աղբեր։ Կայն իջնենք ստե հիմա դեզերտենք սաղ։ Հեսա կանեթանք ռեստորանի հետ խոսանք, ինձ թվում է այն բան դալանը մտցնենք ճիշտ կլինի։ Գծած, պետք է գծած գնա առաջ ջոգիր, մարդկանց վտանգավոր իրավիճակներ։ Ապրես, ապրես։ Հիմա գնում ենք նոր Սուրմալուի անձնակազմի հետ պայմանավորվենք, որ տենանք ինչ ենք անում։ Բարի օր ձեզ։ Բարի, բարի։ Դե եկել եք բանակի քեֆ, հա? Լավ եք արել, ճիշտ եք արել։ Բա որտեղ են տնօրինությունը, որ այն կողմ, այս կողմն եք։ Ուրեմն այստեղ պետք է գա ավտոն, բայց ուր է տնօրինությունից ով կա։ Այն կլորի մեջ է պետք է կայնեցնենք, այն դե հենց։ Թե ուր։ Էյանը կայն, Ճեսյան չկա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, հարգանքներս։ Հա, sorry, ուրեմն նայ։ Տնօրեն, էլի, տնօրեն, This side տնօրենը։ Իմացար, բայց տնօրենը ով է։ Yes, understand? Դիրեկտորը, հա, դիրեկտոր։ Դիրեկտոր։ Ավո։ Ավո, է անունը։ Բարև ձեզ։ Մի բան հարցնենք։ Բարև ձեզ, հարգանքներս։ Ավո ախպեր, հազար բարին։ Բանա, Հա, հրո, հրո, հա, դե այդքան իմացավ ասել ոչինչ։ Հրո ախպեր, մի հատ անակնկալ ունենք։ 2 վայրկյանով հելնես դուք ցույց տանք ինչ ենք ուզում անենք, թույլատրություն ստանանք, գնանք։ Ասա։ Ավտո պետք է նվեր տանք, որպեսզի ժողովրդին չանենք լցենք ճամփի մեջտեղը դժբախտ դեպքեր լինի։ Հա, կլորի մեջ, բայց դե պետք է հարցնենք, էլ ախպերս, ինքնագլուխ չենք բերենք ստա ավտո կայնեցնենք։ Հաստե սիրուն կայնեցնում ենք։ Կարակ Նոր զարմով մտնենք։ Նոր Սուրմալիի բակում մեգա անակնկալ ապրիս, հրո ախպեր։ Հա, բա միշտ էլ գցում եմ, չեք նայում, նայեք։ Հա, ապրիս։ Հա, բարեկամներ, ստացանք թույլատրությունը, սա կարևոր էր, դե բան արա։ Վերց արի ավտոն։ Քշի բերց դե։ Բարեկամներ, հենց նոր նկատեցիք իմ անգլերենի կարողությունները, ես այդպես դեմք եմ, էլի, ես անգլերեն լավ եմ խոսում, understand? Yes? It's okay, very good։ Արի։ Իրար հետ են գնում քշենք, ախպերս։ Գնանք քշենք, ախպեր, մեր ավտոները։ Բան չի Porsche չեք առ, ախպեր։ Porsche առնենք, էլի, Porsche լավ է։ Հա? Ապրիս, ախպերս, ապրիս։ Ովս, հելնանք այդտեղ ընդ դիրքավորվենք։ Ընդ բանտիկում ա։ Հիմա ներս է մտնում Lexus GX 470-ը եւ սպասում իր տիրոջը, որ տերը գա ու բան անեն, էլի, տերը գա ու իրան քշի։ Հիմա ստե կանգնեցնում ենք մեր մեքենան, մեր հերո աղբերը, փաստորեն Սուրմալուի տնօրենը մեզ հետևում է, ասում է, նայում եմ ձեր տեսանյութերը, անպայման գցեք սայթ։ Ես էլ հավելեցի, թե շուտանից գցում ենք, չեք նայում, ինչի չեք նայում։ Կարա իմանաս իմ կրակը ուր ա, Վարդան։ Բարեկամներ, այս անակնկալի մեջ մի քիչ չէ, բավականին թախիծ ունենք, որովհետև մեր Սլավի տատիկը, Գոհար տատիկը վաղաժամ հեռացել է կյանքից։ Understand, understand։ Ախպեր, դու լավ շոֆեր ես, չէ՞։ Հա, այստեղ ֆռա դիմացը բան, ծռիկ այն էլ ջո։ Արի, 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 այստից կծալես տակ։ Չարի ու կայն, մի քիչ այսպես թեք։ Օպա, լավ է, всё, օքեյ է։ Լուսերը վառ թող էլի բանը, որ պատվառնիկ բան վառելի, սիրուն։ Ախպեր, հոսը լավ է չի։ Դե ոչինչ, ոչ, չեն խնդիր չի։ Ինչ ես ելել դու, ախպերս։ Դու լավ ես արել ու վարնատեսել է։ Մտի ներս գալիս ենք անակնկալ անենք, ախպերս։ Ինչ անենք։ Չեմ ասի, մտի ներս, մտի, մտի, գնա, գնա, գնա։ Ապրես։ Ես էլ չենք ես թողել դուս գաս։ Մտի շտենայիր ինձ, դու ինչ ես ճանաչում։ Կրկանակի հավես, գնա, գնա ներս, գնա, ես է գալիս եմ։ Точно, չջոգես, ոչ մի բան չի ջոգե։ Պրոստը վերջում որ ասեմ անակնկալ ունես դուրս նա, մոտավոր կպատկերացնի, դա, բայց ախպեր դու չի կարա պատկերացնի իմ ջոգելով։ Դες չի տես։ Հանդիսավար ունեք։ Բալնիկը մոտը տա։ Ստից են հելնում, այս զալը դու չես եկել, չէ՞։ Դե թող գա, Արոն։ Արո, արի ախպերս, արի։ Հենց լավ անձի չէր ճանաչում, ախպեր։ Հա, չէր ճանաչում, չի ջոգում ինչ է կատարում, նմա բան անենք։ Իրան բայց ինքը, ասենք, միշտ սիրել է GX, հա, որ էդ եք առել։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Դե վсё, դե որ հանդիսավոր չկա, 3 3 2 1 0 գնացինք։ Բարև ձեզ, հարգելիներս, իմ եզդի բարեկամներ, բարով եք հավաքվել։ Սահմանում կանգնած զինվորը հսկում է մեր խաղաղ օրը։ Ո՞ւր է Սլավը։ Սլավը նորից էլ էր ներքև, հələ լավը ինչ չճանաչեց։ Ո՞ւր գնացիր, ախպեր։ Էլի հələ չէ, էլ է վերև։ Իր օրը նա կասի, որ շատ բարդ է, բայց հպարտ է, հավատա։ Այս կենտրոն, որովհետև բոլորն ուրախացել են քո գալուստով, էդ լավ է, որ Բեները հաղթությամբ թող գան տուն, սահման պահող տղաները։ Դարձի առիթով 2 տարին լավ անցավ։ Երևում է աչքերից։ Րոպեները հաղթությամբ թող գան տուն, սահման պահող տղաները։ Ախպոր համար ու այս ծափերով խորհրդանշական, որ մեր բոլոր քաջ տղերքը ծառայեն, վերջացնեն, սենց փառքով գան հասնեն տուն։ Հիմա ես քեզ քաղցրություն եմ տալիս եւ այստեղ եմ ուզում հրավիրել նաեւ մեր Զեյթուն մայրիկին, ուր է նա։ Ուր է մաման։ Եկավ։ Պապան ուր է։ Որ անհոգ քնած փոքրիկը խաղաղ մեծանա։ Իսկ դու հարցրու զինվորի հորը, ինչպես Արի մեծ ախպեր։ Նա կասի, որ շատ հպարտ է, բայց բարդ է, հավատա։ Մրաս պապիկին ուր է։ Տենամ հələ բայց պապի նման է, թե մեր ախպերն է։ Ուր անդե նստած, հա։ Բարով ես եկել։ Դու էլ ես բարով եկել։ Բա հրավիրում ենք, արի, արի։ Բոլորս ուշադիր լինենք, որովհետև հիմա ես հրավառություն եմ անում, քաղցր հրավառություն, լավ խորհրդանշական հրավառություն, մեր Սլավա Պահող տղաները։ Իսկապես շատ ուրախալի փաստ է, որ մեր զինվորները, մանավանդ եզդի բարեկամները, ծառայում են ու վերադառնում են։ Մեր Սլավի գլխավորությամբ բոլոր զինվորներին անփորձանք ծառայություն, բարի վերադարձ, թող գան եւ ամեն ինչ լավ լինի։ Քեզ լիքը հաջողություններ ենք մաղթում քաղաքացիական կյանքում եւ շոկոլադով ենք այդ ամեն ինչը մաղթում։ Մրաս պապիկի գլխավորությամբ հարգանքներս մեծ ախպեր։ Դու շատ լավ պապի ես։ Ես էլ կուզեի քո նման պապի ունենայի։ Դե հիմա Սլավը նախանձել տեղում է, էլի։ Հիմա մատ լավ երազանք պահի, չի մոմերը։ Սահող րոպեները հաղթությամբ թող գան տուն, սահման պահող տղաները։ Ինչ եք այտենց ուշադիր նայում, ծափեր տվեք, ուրախանանք, այսօր ուրախ օր է, հաղթական օր է։ Այս քաղցրությունը ես հիմա վերցնեմ ու փոխանցեմ, թող պապան տանի, որովհետև դու հիմա ունես ավելի ուժեղ, հզոր քայլ։ Պետք է նվիրես մայրիկին ծաղիկներ, ու այդ 2 տարվա փոխարեն մի հատ տնես գրկես, որ կարոտը լրիվ առնի, ուրախանա ու քո ներկայությունը զգա, ջիգարոնա գրկի։ Սահմանում կանգնած զինվորը հսկում է մեր խաղաղ օրը։ Դա անչափ դժվար է, հավատա, հավատա։ Իսկ դու հարցրու զինվորի մորը, ինչպես է անցնում իր օրը։ Բերա, մտը պապին գրկի, դու լը չգիտես է պապին ինչ է արել քո համար։ Հիմա, քանի որ ես տեղյակ եմ ու բոլորն էլ գիտեն, որ քեզ բանակ ճանապարհելուց տես սարի պես պապիկ ունես։ Տատիկն էլ է քո կողքին եղել։ Տատիկն էլ, տատիկն էլ։ Տատիկն էլ քեզ շատ սիրելով, օրհնանքներով ուղարկել է բանակ։ Ցավոք սրտի հիմա ինքը մեր հետ չի։ Բայց նրա ապրած կյանքը թույլ է տալիս ասել, որ նա միշտ մեր հետ կլինի, կհիշես իրան, ու այս օրվանից խոսք եմ տալի ավելի ուժեղ ես հիշելու, որովհետև հիմա ունենք մի հատ պատրաստած տեսանյութ, որը պատրաստ է, արդեն կարանք միացնենք։ Կարող ենք։ Ահա, ցլո, ցլո, միացնեմ։ Միացրու, բարեկամ, միացրու։ Շատ արագ անցավ 2 տարին։ Երկու դժվար, ինչու չէ նաև ձեռքբերումների տարի։ Գնացիր, ծառայիր, վերադարձել ես, հիմա նայում ես ու հիշում։ Սահմանում կանգնած զինվորը հսկում է մեր խաղաղ օրը, դա անչափ դժվար է, հավատա, հավատա։ Իսկ դու հարցրու զինվորի մորը, ինչպես է անցնում իր օրը, նա կասի, որ շատ բարդ է, բայց հպարտ է, հավատա։ Խաղաղ անցնեն տարիները, դժվար սահող րոպեները, հաղթությամբ թող գան տուն սահման պահող տղաները։ Խաղաղ անցնեն տարիները, դժվար սահող րոպեները, հաղթությամբ թող գան տուն սահման պահող տղաները։ Սահմանում հպարտ զինվորը հսկում է մեր խաղաղ քունը, որ անհոգ քնած փոքրիկը խաղաղ մեծանա։ Իսկ դու հարցրու զինվորի հորը, ինչպես է անցնում իր օրը, նա կասի, որ շատ հպարտ է, բայց բարդ է, հավատա։ Խաղաղ անցնեն տարիները, դժվար սահող րոպեները, հաղթությամբ թող գան տուն սահման պահող տղաները։ Խաղաղ անցնեն տարիները, դժվար սահող րոպեները, հաղթությամբ թող գան տուն սահման պահող տղաները։ Բարեկամներ, մենք հենց նոր ներկա գտնվեցինք 2 տարի մեր սլավի բացակայության կադրերին։ Ընդամենը 3 րոպեում 2 տարին երևաց, 2 տարի ձեռքբերումների, նաև կորուստների։ Բայց կորուստը մեր Գոհար տատիկի այս աշխարհից գնալը, բայց կյանքը շարունակվում է։ Նա ուներ խոստումներ տված պապիկի հետ միասին քեզ, թե ինչ խոստումի մասին է խոսքը, հաստատ կասեմ կիմանաս։ Ինչ խոսքեր են տվել, ասա։ Հա? Չես հիշում։ 2 տարի անց է, բայց հիշում են թե պապիկը, թե տատիկը։ Հիմա տատիկի ներկայությունը դու այստեղ զգա, որովհետև նրա շնորհիվ է, որ ես եկել եմ, հենց նրա ներկայությունը ապահովելու համար եմ եկել, որովհետև քո պապիկն ու տատիկը քեզ խոստում են տվել ու անենց ուժեղ պապի ունես, անենց ուժեղ տատիկ, որ իրանց խոսքին տեր են կանգնել։ Հիմա, որպեսզի իմանաս ինչ խոստման մասին է խոսքը, տվեք էլ այս կոնյակը։ Կոնյակը նվիրի պապիկին, այսօր այդ կոնյակը իրար հետ պիտի խմեք։ Նվիրի մի հատ գրկի պապիկին, որ պապիկը բացի խաղաքարտերը, որովհետև դու ունես շատ գեղեցիկ անակնկալ, հրաշք անակնկալ ու տարբերվող, ասեմ քեզ, այտենց նվերներ շատ քիչ մարդիկ են ունենում, չէ կարաս չբացես, անակնկալ ընդ չի, բայց այսօր պապի հետ անուշ կանես, որտեղ պապիկը 2 տարի քեզ շատ է սպասել, որ գաս, այս պահին շատ է սպասել, աչքերի փայլին նայի։ Պապի, ինչ կուզես ասես քո թոռանը։ Ուզում ասեմ, որ ավտո եմ նվիրում իրան։ Ավտո ես նվիրում։ Մեքենա է նվիրում պապիկը։ Ավտոմոբիլ։ Հաղթությամբ թող գան տուն սահման պահող տղաները։ Ու ասեմ քեզ, նայ, գիտես ոնց է նվիրում, ինքը հիմա քեզ բանալիները քո մոտ ես, չէ՞ վերցը, ասել ես այդ ավտոյին ոչ մեկդ մոտ չէ, թա, էդ իմ սլավի ավտոն է։ Հսկում է մեր խաղաղ քունը, որ անհոգ քնած փոքրիկը խաղաղ մեծանա։ Իսկ դու հարցրու զինվորի Ինչ ավտո կլինի։ Այդ բանալին նայ։ Ինչ Lexus կլինի։ Ուզում ես գնանք տենաս։ Ո՞վ է ուզում տենայել։ Ո՞վ է ուզում տեսնի մեքենան մեր սլավի։ Իմացի, որ տատիկի օրհնանքները, նվերները հասան քեզ, տատիկը քեզ շատ-շատ սիրում էր ու հիմա էլ է սիրում։ Պապիկի հետ միասին, քանի պապին տենում ես, հիմա տատին էլ իրա կողմն է։ Պապի, ես գիտեմ դու շատ ես տխրել, բայց դուք ձեր գլխավոր երազանքին հասաք, ձեր թոռնիկը անփորձանք ծառայեց հետ եկավ, ծափերով ընկերներ, ծափեր ենք տալիս և ով ունի ցանկություն այս գեղեցիկ տեսարանը տեսնելու, եկեք, թող մեր բոլոր Սահմանում կանգնած զինվորը զանգում է իր հպարտ հետ գան ու ստանան իրենց նվերները։ Սլավ, ասա, լավ, դու վերջում ես իջնում, դու վերջում, ապերս վերջում։ Այ հիմա հասկացար, որ հել դուրս չի ասի, ինչ ես հել է դուրս, ով ա քեզ թողե դուրս գաս։ Այն որ ասի, ինչ ես հել է դուրս։ Հասկացար ինչ է ասի։ Հասկացա։ Դե հասկացա։ Հա։ Դե իմացի, որ քո բոլոր հարազատները քեզ շատ են սիրում եւ հիմա քո կարևոր նվերը դու ստանում ես տատիկի ու պապիկի անունից։ Իմացի, որ տատիկը այս սենց էր ուզում, որ ելներ, քեզ շատ ա սիրում։ Ես շատ կուզենայի, որ նա մեր հետ լիներ, երկու ծաղիկ բերե, երկուսին էլ նվիրեիր, թե մայրիկին, թե տատիկին, բայց հիմա այդպես ստացվեց։ Հեսա իջնում ենք գլխավոր անակնկալը տենալ, ուղղակի ինքը մի քիչ տեսել է, էլի գլխավոր անակնկալը, բայց լրիվ չի տեսել, ինքը չգիտի, էլի վերջնական։ Հիմա դե իջնում ենք, դուք ձեզ հետաքրքիր չէր, հա։ Դե մնացեք, հեսա մենք գալիս ենք։ Էս հիմա գնում ենք, Վարտան գմփիկն ուր է։ Տուր։ Նվերները շատ պատասխանատու նվերներ են։ Անփորձանք ելնես, լավ ելնես, լավ տեղեր է տաս, գործերդ էլ միշտ լավ ելնի։ Իսկ հիմա եկեք ծափերով դիմավորենք Սլավին, ծափերով դիմավորում ենք, ճանապարհ ենք տալիս։ Հիմա Բա, ով ուզում է Lexus քշի, պիտի գնա ծառայի։ 2 տարի։ Է, տարի 6 ամիսն ծառայողներ էլ չեն ունենալ Lexus։ Ես էլ գնամ ծառայեմ։ Գնա, գնա ցավը տանեմ, գնա, հետ գաս կառնենք։ Հետո բայց մի գնալ։ Ուր պիտի գնա։ Ուր պիտի գնա, ոչ մի տեղ էլ չի գնա, հիմա գնում է քեֆ անի։ Ոնց ախ, եկավ։ Ախ երանի քամու թևով սլանայ, մի համբույր տայ, որս նորից ետ դառնայ։ Հալալա քեզ, ախպեր, կարող ես եկե, հենա, տատին պապին էլ իրենց ոսկի տերը եղան։ Լավ լես անփորձենք։ Իջի դե շամպայն խմելու։ Շամպայնը կեսը թափել են, կեսը մնացել է։ Բերել ես, հա։ Ոչ մի չար թշնամի, առյուծ որդիդ պատվով հողդիր կպահի։ Հա, ախպերը դուք էլ եք խմում, երկու-երկու վերցը եկել ես, հա։ Ուր ա, բա, պապան ուր ա, բա։ Պապան չի, չէ՞։ Եկա, վրան։ Ուր ա, արի։ Ախպեր, բայց պապին չեք Շնորհավոր, իջցրել։ Լեռնեմ քեզ։ Շնորհավոր, հալալ ապեր, Հա, լավ։ Առես, ախպորդ հետ խմենք։ Էն էլ տուր ինձ։ Էլ խմողներն ուր են։ Բաժակներով պետք ա գաք։ Աչքներս լույս լինի։ Թող բոլորը անփորձանք ծառային գան, ով կարա, թող։ Ախպեր, բայց вообще չի սպասել, հա, որ կարող Lexus ունենա։ Պայտա կարող մտածել է Նիվա, կարող մտածել է Պրիորա, բայց Lexus ընդհանրապես չի մտածել։ Առողջ ելնես, բարով այլես։ Լավ, միշտ լավ է, ծափեր տվեք, ծափեր։ Ուրախացեք այսօր լավ օր ա։ Բարով ես եկել մեր քաջ զինվոր։ Տատին իրա խոստումով, իրա քեզ սիրելով ստեղ ա, իմացի, ու միշտ քո կողքն ա ալելու։ Տատիները հզոր են, իրանց օրհնությունը դարերով գնում ա, դարերի միջով անցնում ա։ Բարձրանանք, գնացինք։ Հələ բարձրանանք վերև, եկեք բարձրանանք վերև հələ։ Ախպեր, դարում ենք այդ մանկան։ Չի խմել հələ։ Ախպեր, ես ընդ շալամ բավո եմ դրել, ախպեր։ Սև գույնի, ախպեր, փակել եմ ճամփան։ Բալնիկը դիր ջեբդ, ախպեր, սրանից հետո ուր է թաս կաֆե նստես, բալնիկ կանես կդես սեղան։ Դու ով ես, դու ով ես։ Հա՞։ Քեռի քերտա։ Քեռի, հələ արի, քեռի, հələ մի հատ արի ստե քեզ մարդ ա ուզում շնորհավորի։ Քեռի։ Սա լավ, արի, արի, հələ տես ով ա քեզ շնորհավորում։ Հələ գլխավոր մարդը չի շնորհավորանք, էլի։ Ինքս լավ է, դե շնորհավորանք։ Հələ շնորհավորանքը թո ընդունի ամենափոքրից։ Ծակիր, ծակիր կուկուին։ Ինչու։ Հա։ Նայ, լե էմոցիաները նկարի, էլի, որ միշտ հիշի, այս պահերը անցնելու են էթան։ Հա, բոլորը հավաքվել են, հա։ Քանի որ հենց նոր մեր Սլավին նվիրեցինք մեքենան, նա շատ ուրախ էր, հուզվեց, բայց ընկերներ, պետք է արդարության համար ասեմ, որ սես վերջում ֆռաց ու ասաց, ափսոս տատիկը ստեղ չի։ Դրա համար առաջարկում եմ բոլորիս, խմենք մեր Գոհար տատիկի կենացը, խմենք նրա հոգուն լուսավորություն, մեր Սլավն էլ դու իմաց քեզ շատ-շատ ա սիրել, որովհետև եթե այդ սերը չլիներ, հիմա իր անունից դու նվեր չէիր ստանալու։ Հնես որ առողջ ելնեք, սրանից հետո մենակ ուրախ առիթներ, լավ տեղեր քշես էթաս ու անփորձանք ելնես։ Մեր Գոհար տատիկի համար։ Մռազ պապիկ աղա, մի երկու բան ասես։ Ինչ ասեմ։ Ինչ որ սրտիցդ անցնում ա։ Կարաս ձեր լեզվով։ Աստված ուրախ սեղաններին հանդիպեն։ Ով որ գնացել ա օրհնի իրանց, իրանց շիրիմներին հանգստություն, ով էլ կա, թող առողջ լինի, թող էս ուրախությունը ամբողջ երկրի, աշխարհի դեմ լինի։ Ապրես Մռազ պապիկ, քեզ էլ լիքը առողջություն իմացի, թոռներդ, քո ստեղծած գերդաստանը քեզ շատ սիրում են, հարգում են, լավ էլի, առողջ էլի։ Իսկ հիմա մենք տանեմ խոսափողը հետ տամ մեր անուշ աղբերներին։ Եթե ուզում ես տրամադրությունը թողվի լավում, քեզ սիրով հրավիրում ենք քո անկյուն, այստեղ ժպիտներ են իրական։ Ես ձեզանից մեկը անակնկալ ես ուզում իրենք կան։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերը ուժեղ են, սաղ աշխարհով կան։ Ես ձեզնից մեկը տեղս ձիգ, մենք իմաստ ունենք, ունենք ասելիք, մեր լեզուն հիմա մեր